Ստեփանակերտն է խոսում, Արցախ լրատվականի տաղավարում Մարգարիտա Ղուշունցն է, բարև ձեզ, ցանոթացեք ժամի լրահոսին։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների արտգործնախարարները Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ հրապարակել են համատեղ հայտարարություն։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրները ներկայացնող արտգործնախարարները իրենց աջակցությունն են հայտնում Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսության վերսկսմանը։ Կողմերին կոչ են անում շարունակել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև երկխոսությունը, որը սկսվել է սեպտեմբերին Նյու Յորքում եւ նոյեմբերին Փարիզում կայացած հանդիպումից ների ժամանակ, ինչպես նաև շարունակել շփումները ղեկավարության մակարդակով տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղությունը նպաստելու համար։ Նրանք կոչ են անում Հայաստանին եւ Ադրբեջանին ձեռնպահ մնալ Սադրիչ հարաբերությունից եւ Սադրիչ գործողություններից եւ ամբողջ ծավալով կատարել այն պարտավորությունները, որոնք նրանք ստանձնել են 2020 թվականի նոյեմբերի 9-ին եւ վերահաստատել 2021 թվականի նոյեմբերի 26-ին Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի, ինչպես նաեւ հրադադարի մասին համատեղ համաձայնեցված այլ պայմանավորվածությունների մեջ։ Մարդասիրական հարցերում հստակ առաջընթացի հասնելու համար ներառյալ մասնավորապես ձերբակալվածների, ականաձերծման, անհայտ կորածների, տեղահանված անձանց կամավոր վերադարձի, պատմական ու մշակութային օբյեկտների պաշտպանության ուղղությամբ շարունակել իրենց փոխգործակցությունը համանախագահների հովանու ներքո և կառուցողական աշխատել այլ չլուծված հարցերի կարգավորման համար, ինչպիսիք են սահմանագծման և սահմանազատման, տնտեսական ու տրանսպորտային կապերի վերականգնման ուղղությամբ։ Համանախագահող երկրները նաև մտահոգությամբ են նշում հայ-ադրբեջանական չսահմանազատված սահմանին վերջերս տեղի ունեցած միջադեպերը և հաստատում, որ ուժի կիրառումը կամ ուժի սպառնալիքը սահմանային վեճերի լուծման համար անընդունելի է։ Նրանք հիշեցնում են Հայաստանի և Ադրբեջանին միջազգային մարդասիրական իրավունքի պահանջները պահպանելու իրենց պարտավորության մասին և կողմերին կոչ անում անհապաղ վերացնել հակամարտության հետևանքով տուժած շրջաններին և բնակչությանը միջազգային մարդասիրական կազմակերպությունների հասանելիության բոլոր սահմանափակումները։ Համանախագահող երկրները կողմերին օրդորում են, որքան հնարավոր է շուտ ողջունել համանախագահներին տարածաշրջանում, որպեսզի նրանք կարողանան տեղում անմիջապես գնահատել իրավիճակը։ Մասնավորապես ասված է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների արտգործնախարարների հրապարակած համատեղ հայտարարությունում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունը Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ անակնկալ է եղել Հայաստանի իշխանությունների համար։ Այս մասին 10-ին տված հարցազրույցում հայտարարել է Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, հույս հայտնելով, որ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցերով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետերի աշխատանքը կշարունակվի այն հիմնական սկզբունքների շուրջ, որոնք արդեն իսկ համաձայնեցված են։ Նրա խոսքով աշխատանքային խմբի բոլոր նիստերը մինչև հիմա անցել են կառուցողական երկխոսության ձևաչափ։ Մհեր Գրիգորյանը ընդգծել է, որ աշխատանքային խմբի շրջանակում կողմերը փոխհմբռնում են ունեցել երկաթգծային ենթակառուցվածքի վերականգնման ու ապաշրջապակման հարցերով։ Նաև կար ընկալում, որ ճանապարհների ինքնիշխանությունը պատկանելու է այն երկրներին, որոնց տարածքով դրանք անցնելու են, և այդ ճանապարհները իրենց հերթին լինելու են այն երկրի իրավասության ներքո, որտեղով դրանք անցնելու են։ Այլ հարցերով դեռևս մնում են ներփերանքներ, ընդգծել է Հայաստանի փոխվարչապետը։ Նա անդրադարձել է նաև տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակման հարցին, նշելով, որ ապաշրջափակումը կապված չէ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների սահմանազատման ու սահմանագծման հետ։ Նա նշել է, որ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի եռակողմ աշխատանքային խմբի շրջանակում ստեղծվել է փորձագիտական ենթախումբ, որը զբաղվում է սահմանների բացման դեպքում փոխադրումների ապահովման հարցերի մշակմամբ։ Գրիգորյանի խոսքով այդ հարցերի վերջնական կանոնակարգման վերաբերյալ քննարկում դեռևս չի եղել։ Շարունակում ենք Արցախ լրատվականի թողարկումը։ Մարտունու մատույցներում 2020 թվականի աշնանը արյունալի մարտեր են տեղի ունեցել։ Պատերազմից 1 տարի անց իր որդիների կյանքի գնով կանգուն մնացած Մոնթեաբերթը նրանց հիշատակը հավերժացնում է խաչքարերով, ցայտաղբյուրներով, նորատունք ծառերով։ Երեք կակավածորում տեղադրված խաչքարը Արցախյան 3-րդ պատերազմում զոհված 7 հերոս հրետանավորների հիշատակին էր։ Բացման արարողությանը ներկա են զոհված մարտիկների հարազատները, ընկերները, նաև Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մանրամասները Էրիկ Հակոբյանի ռեպորտաժում։
Նիկոլայը, Գրիշան, Վազգենը, Միքայելը, Արտակը, Ապավենը, Արսենը, 7 ընկեր, որոնք միասին կրվեցին ու ընկան միասին հերոսի մահով։ Պատերազմի աստծո հրետանու վարպետներն էին։ Հոկտեմբերի 31-ը ճակատագրական եղավ 7 ընկերների համար։ Զինամթերքի նոր խմբականակ էին ստացել, տեղավորել էր պետք։ Տակ ճաշը կիսատ թողնելով գործի անցան, պետք էր շուտ գործել։ Հենց այդ ժամանակ էր, որ թշնամական անոթաչու թրչող սարքը ֆիքսեց տղաների շարժը։ Հարվածը դիպուկ էր ու կործանիչ։ Կամավորական Կարեն Գրիգորյանը Երևանից էր Արցախ եկել, տղաների հետ նույն դիրքում էր։ Չարաբաստիկ այդ օրը հիշողությունից չմաքրվող է, ասում է։ Չմոռացվող տեսարանա։ Պետի լուսանողը չտենա։ Էդ ինձ բանա, որ դա իմ մեջ տպավորվել, լացավ մեջ տպավորվի, կտպավորվի։ Հավերժան հայրենիքի համար անիմաս չգնացին։ Խաչի որ մահացել են, ասում են հերոստան չէ, իրանք ինչը մահանանել են հերոստղա, որտե ներկային գտնվե։ Կարեն Գրիգորյանն այս խոսքերն ասում է նայելով Միքայել Արզումանյանի հոր, Վահրամ Արզումանյանի կողմը։ Հոկտեմբերի 31-ին նա տղայի հետ էր նույն դիրքում։ Սեփական աչքերով է տեսել այն տեսարանը, որը Կարեն Գրիգորյանի խոսքով չպետք է տեսնի աշխարհի եւ ոչ մի ծնող։ Հարվածն այնքան հուշկու էր, որ տղաներին նույնականացնելու համար ԴՆԹ թեստի անհրաժեշտություն եղավ։ Նրանցից մի քանի մասունքեր մնացել ընդամենը։ Տղաների պահած դիրքում խաչքար ունենալը Միքայել Արզումանյանի հոր, Վահրամ Արզումանյանի գաղափարն է։ Կխնես մի պատար ախրվել գործարանում, թե ինգին ամ կխմս ծակյալա վեր դուզես ալի խոցի հիշատակեն գոնելա մին զրոան բոր զրո մին տոքոս ավսրտը ոտունա, մին խաչքար տինի ինգստեիք, բնությունը պենը անցարքի ինգստեղ, մին հաստեղ սարքինք վեր, մծ անսկսած ուջի ամպրնած, միշտ կյանք կինինքլի։ Խաչքարի բացմանը հավաքվել էր ամբողջ Մարտունին։ Այստեղ էր նաև Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Սպիտակ սավանը քաշում է Վահրամ Արզումանյանը, Տեր Անդրեաս Քահանաթավադյանը օրհնության կարգ է կատարում։ Այս խաչքարը այլևս դարձավ սրբություն, մինչև օրտնվելը այն լոկ քար էր։ Օրտնելուց հետո խնդրեցինք, որ Աստված իր զորությունը իջեցնի այդ խաչքարին, եւ այդ զորությամբ այլևս մեզ համար այս խաչքարը դարձավ սրբություն, երկրպագելի, համբուրելի եւ խոնարելի։ Հերոսների հիշատակը հավերժացնող խաչքարը նրանց հարազատների համար սրբատեղի է, որտեղ ոչ միայն սկալու, այլև թևավորվելու եւ ուժ հավաքելու համար են գալու, ասում է զոհված հրետանավոր Արսեն Դադամյանի քույրը Ալոնա Գրիգորյանը։ Ես շատ լավ եմ գիտակցում, որ այս պատերազմում մենք միայն մեր տղաներին չզոհաբերեցինք։ Այս պատերազմում մենք զոհաբերեցինք մեր մայրերին։ Եվ ես ուսում եմ առաջին հերթի խոնարհումս իրենց առաջ տան, որովհետև ամենադժվարը հիմա նրանց համար է։ Բայց նաև ուսում եմ ասել, մայրը շատ լավ գիտեր, որ Արսենն իր կյանքում կարող էր փոխարինել բոլորին, բայց նրան ոչ մեկը չի կարող փոխարինել։ Բայց այսօր ասում եմ ասել, որ մամ, մեզ է սովորեցրու քո տեսակը։ Մենք պետք է նույնպես կարողանանք զոհաբերել և զոհաբերվել, որովհետև մեր պայքարը հարատև է։ Տղաների հիշատակին նվիրված միջոցառումը նաև յուրօրինակ արիության դաս է ապրողներից համար։ Հենց նրանց օրինակով պետք է դաստիարակել ու կրթել գալիք սերունդներին, կարծում է պաշտպանության բանակի Էն Զորամասի հրամանատարի տեղակալ փոխգնդապետ Մհեր Սարգսյանը։ Մեր հայրենիքի նվիրյալ զավակները արժանապատվորեն և հերոսաբար կանեցին և կրվեցին քոչվոր, թեշվար ու արնախում թուրք ոսոխի դեմ։ Միջև վերջ պայքար մղացին հայրենիքի պաշտպանության, երկրի և ժողովրդի անվտանգության համար։ Սերվելով հայ նահապետից մերօրյա հերոսները դարձան Եղիշեի, «Մահ չիմացյալ մահ է, մահ իմացյալ ամահություն» թևավոր խոսքերի պատգամավոր խոսներն ու դրոշակագիրները։ Անմահացած հրետանավորներից Միքայել Արզումանյանին նախագահ Հարությունյանն անձամբ էր ճանաչում, ասում է շատերին էր հիացնում հերոսի խիզախությունն ու հայրենիքի հանդեպ անմնացորդ նվիրումը, հիշում է նրա հետ կապված մի դրվակ։ Միքայել ինձ համար պատրաստել էր մի համեստ նվեր, բայց այդ նվեր ինքը չհասցրեց փոխանցի, ինձ փոխանցել է հայրը։ Եվ դա գտնում է իմ աշխատասենյակում, եւ լինելու է միշտ ինձ հետ, մինչեւ իմ կյանքի վերջ։ Բայց ուզում եմ նաև նշել, որ սա եղել է մեր ավարայրը, եւ մեր ավարայրի բոլոր հերոսները սրբացել են, այն սրբանալու են նաև մեր բոլոր այն հերոսները, որոնք զոհվել են այս պատերազմում։ Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության և խիզախության համար զոհված 7 հերոսները Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել են մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։
Էրիկ Հակոբյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ ՄԱԿ-ի արտարադատության միջազգային դատարանը հրապարակել է Ադրբեջանի դեմ հրատապ միջոցներ կիրառելու մասին Հայաստանի հայցի մասով որոշումը։ Ըստ որոշման առաջին կետի Ադրբեջանը պետք է բռնությունից պաշտպանի 2020 թվականի Արցախյան պատերազմի ընթացքում կամ դրա հետևանքով գերության մեջ հայտնված անձանց անվտանգությունը և երաշխավորի նրանց հավասարությունն օրենքի առջև։ Միջոցներ ձեռնարկի ծագումով հայերի նկատմամբ ռասայական ատելության տարածումը կանխելու համար ներառյալ պաշտոնյաների և պետական կառույցների ներկայացուցիչների կողմից։ Ձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցառումները կանխելու և պատժելու վանդալիզմի և պղծման բոլոր գործողությունները, որոնք կատարվել են հայկական մշակույթի ժառանգության հանդեպ, այդ թվում եկեղեցիների և պաշտանուքի այլ վայրերի, հուշարձանների, բնության վայրերի գերեզմաների և այլ արտեֆակտերի։ Դատարանը կողմերին կոչ է արել ձեռնպահ մնալ այնպիսի գործողություններից, որոնք կդժվարացնեն դատարանի աշխատանքը։ Անհետ կորած և գերեվարված զինծառայողների հարազատները Երևանից բողոքի ակցիա են իրականացնում Հայաստանի Հանրապետության կառավարության մոտ։ Նրանք փակել են Տիգրան Մեծի Պողոտայի Հանրապետության հրապարակ մտնող և կառավարության շենքին հարող հատվածը։ Այսօր առավոտից նրանք շարունակում են բողոքի ակցիան արդեն ազգային ժողովի շենքի մոտ։ Նախորդին դեժավյու Telegram-յան ալիքը տեսանյութ էր հրապարակել, որտեղ երևում է, թե ինչպես է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը միջոցառումներից մեկի ժամանակ քաղաքացու հետ զրույցում ասում, թե գերիներն իր համար արդեն չկան։ Այժմ անհետ կորած և գերեվարված զինծառայողների հարազատները պահանջում են, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը գա և պատասխան տա գերիներին դասալիք անվանելու համար։ Եվրամիության պատգամավորների և Ֆրանսիայի հայդատի հանձնախմբի կազմակերպած միջոցառմանը դեկտեմբերի 6-ին հիմնական զեկուցումով հանդես է եկել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Տեղեկանում ենք պաշտպանի Facebook-յան էջից։ Հանդիպմանը մասնակցել են 500-ից ավելի հայկական սփյուռքի կառույցների ղեկավարներ, հայ համայնքի ներկայացուցիչներ և Ֆրանսիայի պետական այրեր։ Պաշտպանը զեկույցով մանրամասն խոսել է պատերազմից հետո մարդու իրավունքների խախտումների և ադրբեջանական շարունակական ցեղասպան քաղաքականության մասին, ինչպես նաև այն մասին, որ Հայաստանի Հանրապետության սահմանային բնակիչների իրավունքների պաշտպանությունը պահանջում է ադրբեջանական զինված ծառայողների հերացում Հայաստանի Հանրապետության գյուղերի հարևանությունից և ճանապարհներից։ Ռուսաստանը ՄԱԿ-ի փախստականների հարցով գերագույն հանձնակատարի վարչությանը կոչ է արել ակտիվացնել փախստականների և ներքին տեղահանված անձանց Լեռնային Ղարաբաղ վերադարձին ուղղված աշխատանքը։ Այս մասին Անվտանգության խորհրդի նիստում հայտարարել է ՄԱԿ-ում Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչ Գենադի Կուզմինը։ «Մենք հետաքրքրված ենք ներքին տեղահանված անձանց և փախստականների Լեռնային Ղարաբաղ և հարակից շրջաններ վերադարձի հարցով, ինչպես նախատեսված է Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Ռուսական կողմը ելնում է նրանից, որ խոսքը կարող է վերաբերել հանձնակատարի վարչության կողմից համալիր աջակցության ապաքաղաքականացված հիմքով խնդրի զուտ հումանիտար բնույթի շեշտադրմամբ։ Կոչ ենք անում հանձնակատարի վարչությանը շարունակել երկխոսությունը Բաքվի և Երևանի հետ տարածաշրջանում հումանիտար հասանելիության ձեռք բերելու համար, ասվում է Կուզմինի հայտարարությունում։ Կորոնավիրուսային տվյալների մասին Արցախում կորոնավիրուսից մահվան 1 նոր դեպք է գրանցվել, 3 կատարված 541 թեստավորումից կորոնավիրուսային հիվանդության 62 նոր դեպք է գրանցվել։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդությամբ այսպես ստացիոնար բուժում է ստանում 83 վարակակիր, բժիշկները 14 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 44-ինը ծանր։ Թեթև ձևերը բուժում է ստանում ամբուլատոր պայմաններում։ Հայաստանում կատարված 8485 թեստավորումից այսօր հաստատվել է կորոնավիրուսի 410 դեպք, գրանցվել է 10 մահվան դեպք, առողջացել է 408 քաղաքացի։ Սպիտակ տան հաղորդմամբ 3 ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի տեսակապով մոտ 2 ժամ տևած բանակցությունների հիմնական թեման դարձել է իրավիճակը Ուկրաինայի շուրջ և ռազմական էսկալացիայի սպառնալիքները։ Բայդենը նախազգուշացրել է, որ Ռուսաստանին սպառնում են վճռական տնտեսական պատժամիջոցներ և այլ միջոցառումներ, եթե գործը հասնի զինված ընդհարման։ Լրագրողների հետ ճեպազրույցում Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական Յուրի Ուշակովն ասել է։ Նախագահը ասել է, որ պատժամիջոցները նորույթ չեն, դրանք կիրառվում են բավականին երկար ժամանակ, միայն թե որևէ դրական էֆեկտ չեն տվել ոչ ԱՄՆ-ի, ոչ Ռուսաստանի։ Բանակցությունների ընթացքում Ուկրաինայից բացի խոսվել է ռազմավարական կայունության, կիբերանվտանգության հարցերով, համագործակցության և տարածաշրջանային որոշ հարցերում, այդ թվում Իրանի վերաբերող համատեղ աշխատանքի մասին։
Եվ թողարկման վերջում եղանակի մասին։ Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական անբավարարություն, գիշերը սպասվում է անձրև, ցերեկը առանձնեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 5 մետր արագությամբ հյուսիսարևմտյան քամի, օդի ջերմաստիճանը՝ գիշերը 2-ից 6, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն։ Այսքան այս ժամի համար հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականներ տաղավարում Մարգարիտա Ղուշունցը, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյաններ, մնացեք բարով և խաղաղությամբ։